Մրցութային վերջին շաբաթը մեկնարկում է ռազմամարզական ատլետ մրցաձևով։ Մասնակիցներն ուժերն են չափում մի քանի վարժաձևերում՝ վազք 100 մետր, ձգումներ պտտաձողի վրա, նռնակի նետում, դիպուկության և հեռահարության հաշվառմամբ։ Նախորդ տարվա համեմատ մասնակիցների պատրաստության մակարդակը կտրուկ բարձրացել է։ Հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մրցավարական կազմին արդար և անկողմնակալ վերաբերմունքի համար։ Առողջ և ուժեղ մրցակցություն է ընթանում։ Իմ արդյունքներից գոհ եմ։ Առաջին անգամ եմ Հայաստանում, տպավորություններս դրական են, քանի որ ամեն ինչ շատ լավ ու հետաքրքիր է կազմակերպված։ Սա նաև շատ լավ հնարավորություն է փորձ ձեռք բերելու համար։ Մրցապայքարը թեժ է։ Հավաքական թիմերի կին զինծառայողներն այսքանով ավարտում են տվյալ մրցափուլի ելույթները։ Անհատական հաշվարկով լավագույն արդյունքը հայ մասնակցինն է, ավագ լեյտենանտ Արմինե Գրիգորյանին է։ Մրցապայքարը շարունակվում է, մեկնարկում են ռազմամարզական հնգամարտը և մասնագիտական պատրաստության համալիր մրցումները։ Մասնակիցները պետք է վազքով հաղթահարեն ռելիեֆային բարդ տեղանքը, AK-74 ինքնաձիգով խոցեն թիրախները, նետեն դանակներն ու նռնակները, և որ ամենակարևորն է, գործեն արագ ու անսխալ։ Արդյունքներն ամփոփվում են, հայտնի է հաղթող մասնակիցը։ Տղամարդկանց անհատական հաշվարկով այս մրցափուլում առաջատարը Հայաստանի ներկայացուցիչն է, ավագ լեյտենանտ Հայկ Հակոբյանը։ Երկորյա մրցումների արդյունքների համադրմամբ էլ ընդհանուր հաշվարկով ատլետ մրցաձևում հաղթող է ճանաչվում Հայաստանի թիմը։ Երկրորդ տեղում Բելարուսն է, ուժեղագույն եռյակն էլ եզրափակում է Ղազախստանի զինված ուժերի թիմը։ Մրցութային վերջին շաբաթը եզրափակվում է կրակային պատրաստության դիպուկահար մրցաձևով։ Մասնակիցները 3 դիրքից խոցում են 100 մետր հեռավորությամբ թիրախները։ Յուրաքանչյուր վարժությանը հատկացված է 5 փամփուշտ։ Հրաձգության արդյունքներով թիրախներն առավել դիպուկ խոցում են Ղազախ մասնակիցները։ Արմենիա, спасибо. Տարեստարի մասնակիցների քանակ ավելանում է։ Եթե անցած տարի եղել է 4 պետություն, այս տարի մենք հյուրընկալել ենք 6 պետությունների և նպատակ ունենք, որ այսուհետ ևս մասնակիցների շրջանակը ավելի կավելանա։ Խաղաղության մարտիկ 2021-ի հանդիսավոր փակման ժամանակն է, արդյունքներն ամփոփված են, հաղթող թիմերը հայտնի։ Նախքան ուժեղագույների անունները հնչեցնելն ու նրանց գավաթներով ու մեդալներով պարգևատրելը մրցաշարի հաջող անցկացման արդիվ մասնակից երկրների թիմերին Հայաստանի պաշտպանության նախարարն է ողջունում։ Արմենիացի նարոդ переживает для себя Հայ ժողովուրդն ապրում է իր պատմության մի շատ կարևոր ու դժվար շրջան, և չնայած դրան մենք ճանաչել ենք անել ամեն ինչ, որպեսզի այս մրցույթը անցկացվի և արձագանքներից դատելով այն կայացավ բավականին հաջող։ Հուսով եմ, խաղաղության մարտիկ մրցույթը Հայաստանում դարձավ մարտական եղբայրության ու խիզախության իսկական տոն և նպաստեց նաև միջազգային ռազմական համագործակցության ամրապնդմանը ի շահ խաղաղության և անվտանգության։ Մաղթում եմ ամենքիդ նոր, ավելի բարձր արդյունքներ և հաջողություններ, ամենայն բարիք բոլորիդ և խաղաղություն մեր երկրներին։ Всего вам самого доброго и всем нашим странам мира. Ուժեղագույնների մրցապայքարում նախ անհատական հաշվարկով առաջատար մասնակիցներն են պարգևատրվում։ Բոլոր մրցաձևերի արդյունքները համադրելուց հետո տղամարդկանց անհատական պայքարում հաղթողը Հայաստանի թիմից ավագ լեյտենանտ Հայկ Հակոբյանն է։ Բոլոր փուլերը դժվար էր, ամեն փուլ իր դժվարությունները ուներ։ Ունեցել եմ ատլետ նոմինացիայից առաջի տեղ, առաջի տեղ ունեցել եմ երկի և պարի կոնկուրսում, պարել եմ։ Այս հաղթանակը ես նվիրում եմ մեր ազգին, մեր բանակին, մեր հերոսներին։ Կանանց անհատական հաշվարկով Հայաստանի մասնակիցը երկրորդ տեղում է, առաջատարը Ղազախստանի ներկայացուցիչն է։ Ինձ համար ամենից բարդ ու հետաքրքիր մրցափուլը տեղանքում կողմնորոշումն էր։ Մրցումներն անցան բարձր մակարդակով։ Ուզում եմ Ղազախստանի թիմի անունից շնորհակալություն հայտնել Հայաստանին մրցախաղերը արդար ու անաչառ կազմակերպելու և անցկացնելու համար։ Շատ ուրախ եմ ու ոգևորված, որ այսքան շատ մրցանակային տեղեր եմ զբաղեցրել, իսկ անհատական հաշվարկով առաջին տեղում եմ։
Իր տպավորություններն ու գրանցած արդյունքներն է ներկայացնում նաև ռուս մասնակիցը։ Կուրսանտ Նիկոլայ Լագուտենկոն դարձել է այս մրցումների ռեկորդակիրը։ Ես Կալաշնիկովի ավտոմատից գրակելու ռեկորդ եմ սահմանել։ Նախորդ ռեկորդը 134 միավոր էր։ Ես հնարավոր 150-ից 139 միավոր եմ վաստակել։ Ընդհանուր առմամբ արդյունքներից գոհ ենք, կպարապենք և հաջորդ տարի կգանք ավելի ուժեղ և պատրաստված, իսկ տպավորություններս միայն դրական են։ Եվ պարգևատրման հարթակ են բարձրանում ընդհանուր հաշվարկով մրցույթի հաղթող թիմերը։ Երրորդ հորիզոնականում Ղազախստանն է, երկրորդում Ռուսաստանի Դաշնությունը, իսկ խաղաղության մարտիկ 2021 մրցույթի առաջատարը Հայաստանն է, վստահ և վաստակած հաղթանակով։Բոլոր մասնակիցները գիտակցորեն պատկերացրել են ու մտածել են, որ պետք է հաղթենք այս տարի։ Եվ ամեն ինչ արել են այդ ճանապարհին, որպեսզի իրոք այս տարվա հաղթանակը լինի մեզ։ Հաղթողը հայտնի է հաղթական բարձր տրամադրությունը յուրաքանչյուր անկյունում ու լուսանկարում, ամփոփելով մրցույթի լավագույն պահերը, որոնցով էլ ոգևորված ու տպավորված խաղաղության մարտիկները կվերադառնան ծառայության ու կպատրաստվեն հաջորդ տարվա մրցումներին՝ խաղաղության մարտիկ 2022-ին։ Հովանես Պարաշյան, Հարութ Սաֆարյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ,